համատեղ գտնվում ենք նույն գրասենյակի տարածքում, սովորաբար մենք համատեղ գտնվել ենք նույն փողոցում, նույն հրապարակում։ Եվ կարծում եմ, սա խորհրդանշական փոփոխություն է մեր հարաբերությունների եւ հենց ըստ էության նախորդ ռետորները խոսում էին հենց դրա մասին։ Ասեմ, որ ես մի այսպիսի սիմվոլիկ պատկեր ունեմ իմ մտքում, եթե որևէ մեկի բարեկեցության մակարդակը Հայաստանի Հանրապետությունում, այսինքն իմ տեսադաշտում գտնվող որևէ մեկի բարեկեցության մակարդակը տեսանելիորեն աճում է, սովորաբար դա կապված է երկու դեպքի հետ։ Ուրեմն այդ մարդը կամ ներգրավված է կոռուպցիայի մեջ, կամ բարձր տեխնոլոգիաների ոլորտում։ Այդպիսի դեպք չեմ հանդիպել, եւ այս է պատճառը, որ հիմա մեր եւ իմ գործունեության երկու ամենակարևոր ուղղությունները եւ ուշադրությունը կենտրոնացած է կոռուպցիայի եւ բարձր տեխնոլոգիաների հետ կապված խնդիրներում, եւ իրականում հումորը մի կողմ սրա մեջ լուրջ սիմվոլ եմ ես տեսնում։ Մի դեպքում մենք գործ ունենք մի սիմվոլի հետ, որը ասում է, որ անհնար է որևէ բան չի փոխվի, որևէ հույս չկա, եւ երկրորդ սիմվոլը, դա մի անգամ արդեն առիթ ունեցել եմ ասելու, դա բարձր տեխնոլոգիաների սիմվոլն է, որն ասում է, որ անհնար ոչինչ չկա, եւ ինչու ենք մենք կարևորում նաեւ բարձր տեխնոլոգիաները, որովհետեւ դա եւ մտքի առումով եւ իրականության առումով ընդլայնում է հնարավորի սահմանը, այսինքն այնինչ 10 տարի, 20 տարի, 30 տարի առաջ կհամարվեր անհնար, բացի շատ փոքր խումբ մարդկանց համար, հիմա դա դարձել է իրականություն, եւ հիմա համոզված եմ եւ հույս ունեմ, որ ձեր մտքերում բազմաթիվ բաներ կան, որ գուցե այսօր սովորական մարդկանց համար համարվում են անհնար, բայց 5-10 տարվա ընթացքում դուք իրականություն կդարձնեք, իհարկե բոլորիս աջակցությամբ, եւ մեր երկրում հնարավորի սահմանը կընդլայնենք։ Այստեղ խոսվեց արտագաղթի մասին, եւ վերջերս ես մի գաղափար լսեցի, որը հիմա կփորձեմ տրանսֆորմացված ներկայացնել եւ ներկայացնել արտագաղթի այն մոդելը, որը մեզ համար ոչ միայն անցանկալի չէ, այլև խիստ ցանկալի է, որովհետեւ ես կարծում եմ, ասված այստեղ, որ իրականում մարդիկ չեն արտագաղթում սինոպսիս ընկերությունից եւ սովորաբար նման ընկերություններից, բայց ես կարծում եմ, որ ձեր դուք նույնպես արտագաղթի շատ կարևոր մաս եք կազմում, եւ դա արտագաղթն է հին իրականությունից դեպի նոր իրականություն, այսինքն հին կյանքից դեպի նոր կյանք, որովհետեւ այն մոդելը եւ սկսած աշխատանքի կուլտուրայից, սկսած աշխատանքային փոխադարձ հարաբերությունների կուլտուրայից, մենք պարոն Մուսայելյանը իմ ուշադրությունը հրավիրեց այդ փաստի վրա, ես դա նկատել էի, որ երբ որ մենք զրուցում էինք եւ երբ որ զրույցը մեր ընթացքում էր, այս տարածքում կատարյալ լռություն էր տիրում, եւ դա իսկապես նաեւ ես հասկանում եմ, որ աշխատանքային անհրաժեշտություն է դա կոնկրետ այս ոլորտում, բայց դա նաեւ իր հետ նոր մշակույթ եւ նոր կուլտուրա է բերում, եւ ահա այս արտագաղթի այս մոդելն է նաեւ շատ կարեւոր, մենք պիտի մնանք մեր երկրում, մենք պիտի շարունակենք ապրել մեր երկրում, բայց մենք նույն տեղում չպետք է մնանք, մենք պետք է շարունակաբար փոխենք եւ տեղափոխվենք մի տեղից մի տեղ, մտածողության մի հարթությունից հաջորդ հարթություն, հաջորդ հարթությունից ավելի բարձր հարթություն, եւ ահա մենք պետք է այդ ֆիզիկական եւ նաեւ այդ Հայաստանը լքելու արտագաղթը փոխարինենք Հայաստանի ներսում արտագաղթելու իրականությամբ, մի իրականությունից մի իրականություն տեղափոխվելու, եւ մանավանդ այստեղ ենք մի ոլորտում ենք, որի կարևորագույն գործողություններից մեկը նոր իրականություններ եւ նոր հարթություններ ստեղծելն է։ Այս առումով իհարկե կրթության մասին խոսակցությունը ամենակարևոր խոսակցությունն է, որովհետեւ ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ կրթությունը միայն գիտելիքի ձեռքբերման մասին չէ,
Հիտելիքի ձեռքբերումը շատ կարևոր կոմպոնենտ է կրթության, բայց ամեն ինչը սկսած ուտելուց ավարտած երկու մարդու հարաբերություններից դրանք կրթական հարցեր են եւ ես համոզված եմ որ երևի թե չկա այնպիսի պրոբլեմ որը հնարավոր կլինի լուծել միայն ու միայն կրթական կոմպոնենտով բայց չկա որևէ պրոբլեմ որ հնարավոր կլինի լուծել առանց կրթական կոմպոնենտի այսինքն ցանկացած խնդրի լուծում մի խնդրի լուծում կարող է ունենալ 5 քայլ մյուսինը 3 քայլ մյուսինը 15 քայլ բայց շատ կարևոր է որ բոլոր այդ խնդիրների լուծման Քայլերի ճանապարհային քարտեզի մեջ կրթությունը պարտադիր իր տեղը ունի։ Չկա այդպիսի խնդիր, որի լուծման ընթացքում ներկա չլինի կրթական կոմպոնենտը։ Եթե այդ լուծումը բաղկացած է երկու քայլից, ուրեմն այդ երկու քայլերից մեկը պարտադիր կրթական կոմպոնենտն է։ Ես ուզում եմ անդրադառնալ նաև մի խնդրի, որը մեզ բոլորիս շատ հուզում է, դա իհարկե այն օրենսդրական փոփոխություններն են, որը գիտեմ շատ մեծ խնդիրներ է առաջացնում, քննարկումներ է առաջացնում, եւ ես ուզում եմ պարզաբանել, թե ինչ է արել կառավարությունը, ինչու է այսօր նման ճանապարհով որոշել գնալ կապված կուտակային կենսաթոշակների հետ, որպեսզի պարզ լինի, թե մենք ինչ ենք ասում։ Գիտեք, որ մենք ըստ էության ժառանգել ենք կոնկրետ իրավիճակ, ընդ որում ժառանգել ենք մի իրավիճակ, որտեղ հուլիսի 1-ից արդեն կոնկրետ օրենք պետք է մտներ ուժի մեջ։ Այսինքն մենք ունենք չափազանց քիչ ժամանակ որևէ բան անելու համար։ Մեր լուծումը ոչ թե այն լուծումը, որ մենք առաջ ենք վերել, ոչ թե արտահայտում է մեր գլոբալ դիրքորոշումը տվյալ խնդրի վերաբերյալ, այլ արտահայտում է ընդհանրեն ունի գործնական նպատակ ունենալ ժամանակ այդ խնդիրը բոլոր շահագրգիռ ուժերի ներգրավվածությամբ հանդարտ պայմաններում առանց ցայտնոտի քննարկելու։ Եվ իհարկե սա ամենակարևոր արձանագրումն է, որովհետև դուք գիտեք, որ կառավարությունում էլ կան նախարարներ, շատ հարգելի հեղինակավոր, ովքեր պնդում են, որ այդ համակարգը ընդհանրապես համանդրականության հետ կապված խնդիր ունի։ Տարբեր խնդիրներ են առաջ քաշվում եւ մեր մոտեցման անկյունակարը հետեւյալն է. մենք սրանով ժամանակ ենք շահում, որպեսզի խնդիրը հանդարտ պայմաններում քննարկենք եւ կարողանանք հասնել համաձայնության, համաձայնեցված որոշումների։ Իհարկե մենք կարող ենք դա անել ըստ էության, մենք հունիսին կամ կառավարություն դառնալով ձևավորվելով ունենք 3 տարբերակ։ Առաջին տարբերակը ես ասել եմ, բայց էլի կուզեմ հատկապես այստեղ կրկնել։ Առաջ տարբերակը ուղղակի օրենքի գործարկումը հետաձգելն էր։ Ինչու մենք չգնացինք այդ ճանապարհով։ Մի պարզ պատճառով, որ քանի որ այն փոփոխությունը, որ մենք իրականացրելիցին կոչվում է սիրո եւ համերաշխության հեղափոխություն, այստեղ համերաշխության սկզբունքը կարող էր խախտվել, որովհետև այն 207,000 մարդկանց, որ ովքեր ինչ-ինչ լծակներով արդեն համակարգի մեջ էին, մենք փաստորեն նրանք ասենք, դուք մնացեք ձեր վիճակում, մենք ձեզ ոչինչով չենք ուզում եւ չենք կարող օգնել, մենք շարունակում ենք մեր ճանապարհը, այսպիսով կխախտ այն 80,000 քաղաքացիների հետ, այսպիսով կխախտվեր համերաշխության սկզբունքը։ Չեղարկումը Արդյոք չեղարկումը կա որպես տարբերակ։ Ինչու մենք չենք գնացել այդ տարբերակով։ Ես ասել եմ, նաև նշել եմ մաթիվ պատճառներ, կապված մեր տնտեսության ներդրումային միջավայրի եւ այլն, բայց ամենակարևոր փաստարկը հետեւյալն է։ Եթե մենք քննարկումների արդյունքում պիտի որոշենք, որ այդ համակարգը պիտի չեղարկվի, դա կարող ենք անել նաև 2 ամիս հետո եւ ոչ մեկ ոչինչ չի կորցնի։ Բայց եթե մենք հիմա չղարկենք, հետո մտածենք, թե ճիշտ ենք անում, թե չէ, այլևս process-ը հետ չեն կարող վերել։ Այսինքն, եթե մենք հիմա անում ենք քայլ, հետո մտածենք, թե արդյոք ճիշտ է այդ քայլը, դա կարող է իր հետ բերի աղետների եւ ըստ էության էլի շատ կարեւոր է, որ մենք այստեղ կայացնենք այն որոշումը, որը ընդունված է անվանել տեղեկացված որոշում կամ informed decision։ Այսինքն, մենք սրա համար մենք ժամանակ ենք շահում, որպեսզի բոլորով ներկայացուցչական մակարդակով նստենք հասկանանք բոլոր նյուանսները։ Եվ եթե օրինակ 3 ամիս հետո կպարզվի, որ չեղարկումը պետք է տեղի ունենա, մենք դա կարող ենք անել նաև 3 ամիս հետո, եւ ոչ մեկ ոչինչ չի կորցնի։ Բոլորը կստանան իրենց ամբողջ գումար միջև վերջ ներառյալ տոկոսները։ Սա շատ կարեւոր, երրորդ տարբերակը ամենից թողել
նույնը, այսինքն որևէ բան չփոխել, սա կնշանակեր, որ մենք ընդամենը արձանագրում ենք, տրվում ենք, այսպես ասած, հոսանքին եւ ասում ենք, որ որևէ բան չենք պատրաստվում փոխել, որևէ բան չենք պատրաստվում քննարկել։ Ուստի մենք եկանք այդ տարբերակին, որպեսզի որոշակի մեր աշխության եւ բալանսավորված մոտեցում ցուցաբերենք։ Ես գիտեմ, որ այդ որոշումը ներկաներից շատերի համար ցավոտ է, ես իսկապես ցավում եմ, որ այդպիսի որոշում կայացնելու ստիպված ենք եղել կայացնել այդպիսի որոշում, բայց դա ամենաբալանսավորված որոշումն է մի պայմանով, որ մենք հենց այդ պահից ունենք հնարավորություն, այսօր էլ ունենք, եւ առաջիկա ամիսների մեր խնդիրն է լինելու հանդարտ պայմաններում նստել, աշխատանքային պայմաններում այդ խնդիրը քննարկել եւ կայացնել մի որոշում, որը կլինի կամ կոնսենսուսային, կամ շատ մոտ կլինի կոնսենսուսին, կամ առնվազն մենք կհամաձայնվենք, որ կարող է վերջում լինի, դե լավ ջան, դամ թող այդ որոշումը լինի, մենք, այսինքն այդ որոշումը կլինի ներառական ընդգրկող որոշում։ Ես շնորհակալ եմ այսօրվա միջոցառման համար եւ իսկապես շնորհակալ եմ այս շփման հնարավորության համար։ Ես արդեն ասել եմ, որ վարչապետի կարգավիճակում ամենաարայն է, որ մարդկանց հետ, հայրենակիցների հետ, քաղաքացիների հետ շփումների հնարավորությունները ցավալիորեն շատ ընդարձակ չեն դառնում, եւ այսպիսի հնարավորությունները, հանդիպումները թեկուզ ձեր աչքերին նայելու հնարավորությունը, թեկուզ ոչ շատ ակտիվ փոխադարձ շփման միջոցով, դա այսպես ասած թարմ օդի եւ նոր էներգիայի աղբյուր է ինձ համար։ Եվ իսկապես շնորհակալ եմ այն աշխատանքի համար, որ կատարում եք, որովհետև ես կարծում եմ, որ նոր մշակույթը եւ նոր կուլտուրան շատ կարեւոր է։ Ինձ նաեւ մի տեղեկատվություն փոխանցեց պարոն Մուսայելյանը, եւ այդ տեղեկատվության վերաբերյալ ես իմ կարծիքը ասացի, եւ ես կարծում եմ, դա քաղաքական նշանակություն ունեցող տեղեկատվություն է։ Ասվեց, որ Սինոպսիսի հայկական մասնաճյուղում համաշխարհային միջինից շատ ավելի մեծ թվով կանայք են ներգրավված այս աշխատանքում, 1/3-ը սովորաբար լինում է, քանի տոկոսը, հա, 9%-ը, այսինքն աշխարհում 3 անգամ ավելի շատ։ Ինչ եմ ասում, որ սա քաղաքական նշանակության տեղեկատվություն է, որովհետև տեսեք, ես եթե ես գուցե ինչ-որ բան սխալ եմ հասկանում, կուղեք ինձ, այստեղ աշխատում են մասնագետներ, մարդիկ, ում ըստ էության հնարավոր չէ ասել, այ այսպես վարվի, թե չես աշխատանքից կհանեմ, որովհետև այդ մարդը կարող է գնալ նույն հաջողությամբ երբեմն շատ ավելի լավ աշխատանք գտնել մեկ ուրիշ համանման ընկերությունում, եւ այս երևույթը այսպիսի մարդկանց ես համարում եմ Հայաստանում տեղի ունեցող քաղաքական պրոցեսների դրական փոփոխությունների ամենակարևոր հենարանը։ Շատ նշվում է, որ մեր հեղափոխության ամենակարևոր շարժիչ ուժը երիտասարդությունն է, եւ դա այդպես է, բայց իմ կարծիքով վճռական քաղաքական գործոններից մեկը, որ մեր հեղափոխությունը բերել է հաղթանակի, կանանց քաղաքական աննախադեպ ակտիվությունն է։ Ես արդեն 28 տարի Հայաստանում մասնակցում եմ հանրահավաքների, եւ երբեք չեմ տեսել այնպիսի հանրահավաքներ, որտեղ հրապարակում կանգնածների 30-40%-ը լինեն կանայք։ Իմ կարծիքով սա այն վճռական գործոնն է եղել, որը բերել է իրավիճակի փոփոխության, եւ կարծում եմ, նաեւ շատ վճռական է եղել այս գործորը նրանում, որ պրոցեսները ընթացել են խաղաղ եւ բոլորովին ուրիշ մակարդակի քաղաքական պրոցեսներ են տեղի ունեցել։